Ես վերադարձա հայրենիք աշխարհը հասկանալուց հետո վերջապես ընկալեցի, որ երկրագունդը կլորեմ, մինչև չի հավատում։ Վերադարձա հայրենիք եւ ի զարմանս, երբ ես եկա թանգարան սրտի թրթիռով, թանգարանի դուռը բացեց Լալա Մարտիրոսյան քոչարը եւ շատ զարմացա։ Հիմա ես բան կասեմ, կարող է դու քեզ զարմանաք եւ կհասկանաք, թե ես ինչի զարմացա։ Ասաց, ինչի ես եկել։ Ես ու՞ր ես եկել։ Ոնց ես եկել։ Եկել եմ իմտում։ Ասաց, դու ինչ կապ ունես Երևան քոչար թանգարանի հետ։ Դուրս արի այստեղից, մի մտի։ Դու ոչինչ չես արել այս թանգարանի համար։ Ես այն ժամանակ եմ այդ պատասխանը տվել, հիմա էլ եմ ասում։ Ես ասի, բայց չէ, որ դու ես տնօրինում, քեզ են հանձնել թանգարանը, եւ դու պետությունից փող ես ստանում, որպեսզի հետևես եւ ծառայես այդ գործին։ Եվ ես դրա համար հիմա ես վերադարձել եմ եւ վերադարձել եմ իմ տուն։ Ես բոլորիդ ասեմ, որ Երևան քոչարի թանգարանը դա մեր տունն էր, որտեղ մենք ապրում ենք, եւ ես ծնվել եմ այդտեղ։ Իմ ծնունդը եղել է այդտեղ, դա իմ օրանն է։ Լալան շատ զարմացա, որ ես վերադարձել եի, բայց հետո երևի մի քիչ ջուր խմեց, զարմանք անցավ։ Անդանք առաջ ես ասեցինք ապրել։ Իհարկե ես շատ դժգոհ եի եղել միշտ թանգարանի աշխատանքից, այսօր է այդ հարցերին եք պատասխանեմ, ինչու եմ դժգոհ։ Բայց այդ ամենը, թե դժգոհ ես, հետո էլ գող կլնես, սենց կլնի, նենց կլնի, կգնա։ Բայց անցավ ժամանակ, եւ մեկ էլ ես ինչի հիշեցի իմ գործերի մասին։ Ոչ թե ես մոռացել էի, այլ ես գիտեի, որ ապահով տեղը տեսնում եմ կախված իմ գործերը։ Մի քանիսները նենց խոսքի մեջ ուրեն, ասում են պահոցներում են, շատ լավ պահոցներում են։ Բայց երբ որ մոտեցավ Երևան քոչարի 125 ամյա այս հոբելյանական տարին, ես որոշեցի եւ բավական մեծ քայլեր արեցի, դրա համար էլ կաշխատեմ ասել, որպեսզի Երևան քոչարի գործերը հանենք դուրս վերջապես Հայաստանից, հասկացանք։ Հայաստանում մենք բոլորս գիտենք, տեսնում ենք, ինչքան ենք ընկալում, ինչքան չենք ընկալում, դա մեր բանը, բայց հիմա քոչար հանենք, խոսենք, որ քոչարը չմեռավ, չկորավ, երբ որ եկավ 34 տվին Հայաստան։ Հանենք դուրս։ Եվ հասկացա, որ պետական գործերը հանելը բանը դա դժվար է։ Ես ասի, իմ սեփականությունը կհանեմ, կցուցադրեմ, քիչ չի։ Եվ հարց տվեցի շատ հանգարցակի, իսկ չէի սպասում ինչ պատասխան թե ստանան։ Ասի, այդ գործերը որտեղ են։ Այդտեղ այսպես լրություն եղավ։ Հետո ասեմ, որ մի շաբաթից հետո կպատասխանեք որտեղ։ Չի հասկացա, ինչի՞ մի շաբաթ հետո։ Լավ, մի շաբաթ։ Մեկ շաբաթ հետո երկու քոչարները, Լալա եւ Կարինե, հիմա գիտեք, որ բանը փոխվեց այնտեղ վլաստը, հիմա Կարինե քոչարը դարձավ տնորեն, իսկ Լալա Մարտիրոսյան նորից վերադարձավ որպես ֆոնդապահ։ Այսինքն, ցանկ ցիկլը փոխվում է, մետաֆիզիկա։ Ինձ բերեցին մի հատ ցուցակ, որը այստեղ դրված է, ձեզ ցույց կտան, կնայեք, եւ գունավոր լուսանկարներով այդ ինչ գործերի մասին է խոսքը, եւ կող կնշած, որ այս գործերը չկան։ Ոնց թե չկան։ Հիմա որ ձեզ ասեն, ի՞նչ հարց կտա։ Չկան։ Ինչ ասելա, չկան։ Բա որտեղ են։ Ստեղ նշված է շատ բաներ, որը որտեղ շատ չեմ ուզում ասեմ, դրա մասին խոսում են։ Այստեղ գտնում են նաև իմ պորտրե, որը քոչարն է արել։ Ասեմ ձեզ, որը երբեք չի ցուցադրվել, որովհետև տարիներ թանգարանը անտեսում էր, որ Երևան քոչարը ուներ որդիներ։ Այն էլ երկու հատ էլ ուներ, բացի մի հատից, այսինքն 3 որդի ուներ։ Եվ ես ձեզ ասեմ, հպարտորեն ասեմ, որ 3 որդիներն էլ քոչարի տաղանդավոր հետաքրքիր անձնավորություններ էին։ Սկսած Դավիթ քոչարից, որի ցուցահանդեսը վերջերս եղավ, եթե տեսել եք, կտեսնեք, թե ինչ հետաքրքիր նկարչի մասին է խոսքը եւ քանդակագործի։ Քանդակներից ասեմ, որ բոլորդ գիտեք, Գազարանանոց, որը մտնում եք, այդ առյուծները որ կան, դա Դավիթի գործն է, էլի ունի գործեր։ Դավիթի մասին մեկ ուրիշ անգամ։ Հայկազը, իմ եղբայրս, որի հետ մենք եղել ենք շատ լավ հարաբերությունների մեջ, մենք մեր իմ եղբորս հետ երբեք
չենք ունեցել կարծիքների տարբերություն եւ վեճ, որովհետեւ ունեցվածքի բաժանումը այնքան հավասար եւ այնքան գեղեցիկ արեց մայրս, որ մենք չունենք որեցե եղբայր եղբոր վրա որևիցե պրետենզիա, ոնց եմ ասում, վերջը դրանից։ Հիմա այս նկարների մեջ 7 գործ ասում են չկա։ Ես իսկապես այդ ժամանակ այդ պահին պատասխան չգտա, ասեմ ձեզ, թե ինչ պետք է ասեմ դրան, որտեղ ստեղնես բաներա նշած, դա հետո կխոսենք, դա ուրիշ թեմաները։ Դա անցյալ տարի վերջին, այսինքն դեկտեմբեր, որտեղ արդեն գալիս է Քոչարի 125 ամյակը, ու ես պատրաստվում եմ, ատեղից սկսվեց։ Ասեք, մինչև հիմա չի հիմնավորված, բայց ամբողջ խոսակցությունը ինչի համար է, ինչի եմ ձեզ հրավիրել, որտեղ չի հիմնավորված, չկա, չգիտենք ինչ անենք։ Ես հիմա ուզում եմ հրապարակապ հայտարարեմ, որ ես այդ գործերը չեմ պատրաստվում թանգարանից հանել, մեր ժողովրդին չեմ պատրաստվում զրկել Քոչարով հիանալու և Քոչար ուսումնասիրելու հնարավորությունից, ոչ, այդ գործերը պետք է մնան թանգարանում։ Թանգարանը պետք է չլինեն այն մարդիկ, ովքեր այդ գործերը կարող է մսխեն և տարածեն աշխարով տարբեր կոլեկցիոներների, որոնք է տանեն նվիրեն ես ինձ, Քոչար թանգարանում ինչ մնա։ Մեր ամբողջ եղածը դա, ես ամենտեղ հպարտորեն խոսում եմ, որ ես իմ հորս գործերից ոչ մի գործ այս 50 տարիվա, երբ ավել է, տարիների ընթացքում ես չեմ վաճառել։ Չեմ վաճառել, ես ապրել եմ իմ քրտինքով, իմ աշխատանքով, ես չեմ վաճառել հակառակը, ես իմ աչքի լույսի պես պահպանել եմ և հավատացած եմ եղել, որ պահպանվում է Երևան Քոչար պետական թանգարանում, դա շատ կարևոր բան է, հասկան, բայց ես գիտեմ, ես երբ որ Միացյալ Նահանգներում ուրիշ երկրներում ան էի գալիս, ընդք աղբարներ կան, չէ, ինձ ասում են Ռուբեն, դու այնպես կքայլես, ինչպես ինչ-որ բան լինես, միլիոնատեր լինես, է, ասում եմ, այո, ես միլիոնատեր եմ, ես գիտեմ, որ միլիոն ունեմ ընդեղ, խոմ մենակ դրամը չի միլիոն, ես միլիոններ ունեմ, ես միլիոնատեր եմ, ժողովուրդ, իմացեք, որտեղ Քոչարի ժառանգն եմ, և ինչն է բանը, որ Հայաստանում, ես սա շատ եմ ուզում նշել, ամբողջ սովետական այս 100 տարիների ընթացքում մեր ժողովրդի մեջից այնպես ջնջեցին ժառանգ հասկացողությունը, ժառանգ հայրերին, ծնողներին տարան Սիբիրներ, կորցրեցին, երեխաներին թողեցին սենց օդի մեջ առանց հենարանի, որ այս արդեն տենդենսը շարունակում է, մեր նախարարի համար ժառանգով է ինքն ավելի կարևոր, սենց հարցեր կան ժառանգին գնահատելու, Ռուբեն Քոչար ժառանգ, այսօր ես միակն եմ, որը ուղիղ Երևան Քոչարի որդին եմ, ցավոք, երկու եղբայրներ չկան, այն մեկը հարսն է, մյուսը թոռն է, բայց թոռը և հարսը ավելի մեծ իրավունքներ ունեն մեր պետական կառույցներում, քան ստեր ժառանգը, որը ունի բոլոր իրավունքները, ես սեփականություն ունի և հեղինակային իրավունք ունի, երբ որ կներեք, ես այսօր ասեմ ու հետո հարցեր տվեք, չնայած շատ բան կասեմ, երբ որ հարցը գնաց և կառավարական նիստում ես ասեցի, որ ես ուզում եմ, ցանկանում եմ Երևան Քոչարի գործերը տանել Փարիզ և Պոմպիդու կենտրոնում ցուցադրել, մի հատ բան կա, տեղակալ կա, Քոչարյան Ալֆրեդ, շատ ժպիտով, այսպես, իսկ ինչ է կարծում, հեղինական իրավունք կրողներ կթույլ տան, այսինքն ինչքան ուրախ էր, որ հեղինական իրավունք կրող Լալա Մարտիրոսյան Քոչարը չի թույլ տալու, որ Երևան Քոչարի գործերը գնան Փարիզում ցուցադրվելու, դուք հասկանում եք, բայց այն հարցը, որ պարոն Քոչարյան, թանգարանում տպագրվում են գրքեր Երևան Քոչարի նկարների լուսանկարներով, դուք հարցրել եք հեղինակային իրավունք կա այդ նկարները դնելու և գիրք տպելու և տակնել ցե նշանով գրել Լալա Մարտիրոսյան Քոչար, կա այդ իրավունքը, հիմա իրան հարցրեք,